Բարև Ձեզ, սիրելի բարեկամներ։ Այս այնագրության մեջ ես ուզում եմ խոսել այն մասին, թե ի՞նչ </body> է հավատքը եւ ինչու է այն անրաժեշտ։ Ուսահավատացեք այնչը, ինչի մասի որ մենք միշտ սովորենք ըլսելու, որովհետեւ երբ որ կարդում ենք Սուրբ Գրիգոր Նարեկացի մատյան ողբերգության 10-րդ գլուխը, ինքնինենց բաներ ապա պատվում հավատքի մասին ու հավատքի անրաժեշտության մասին, որ մարդ իսկապես ապշումა, որովհետեւ երբ որ խոսում ենք ժողովրդի հետ, այս բաների մասին չենք խոսում որակ ինքը ասում է որ առանց հավատքի ճշմարիտ հավատքի նույնիսկ جهփորդու շղճածքում եղկերի համար դա քես պատանի հուսահատություն։ Թե ինչու գլսենք է զայնագրության մեջ եւ թե ինչ պետք է անել։ Բայց նախ կնեիք խնդրում եմ եթե զայնագրությունը մտածեք որ կարեւոր է եւ օգտակար, կիսեք ձեջ edge-ing, խոսեք այս մասին ձեր տներում, սովորեցրեք ձեր զավակներին, որպեսզի նրանք իմանան թե ինչ ման է ճշմարիտ հավատքը։ Հանուն հոր եւ որթվո եւ հոկվոյն սրփո։ Ամեն։ Քրիստոնեական եկեղեցու ամենամեծ սուրբերից մեկը, համաշխարային եկեղեցու ամենակարկառուն սուրբերից մեկը Սուրբ Գրիգոր Նարեկացին ասում է, որ հավատքի մասն կազմում մտերմություն աստուծո հետ եւ բարձրյալին ճանաչելը։ Տեսեք, երբ խոսում ենք մեծ ժողովրդի հետ, շատ շատ են ասում են, որ դա իմ հավատքը իմ սրտի մեջ է։ Եկեղեցու հայրերից ասում են, որ քո սրտի մեջ քո հպարտությունն ա։ Ու քո սրտի մեջ քո կրկերն են նախանց ագաւություն հպարտություն որովհետև դու տենց ես ասում ես դու ոչ մի բան չես չգիտես Աստծո մասին դու ես Աստուծո ճանաչում դու մտերմունք ես Քրիստոսի հետ իսկ մեր Սուր գրիգոր նարեկացին հստակ ասում է որ հավատքի մաս են կազմում մտերմությունը Աստուծո հետ եւ Բարսրյանին ճանաչելը որտեղից մարդ կարող է այսպիսի հավատք զարգբերի որտեղից մարդ կարող է մտերմանա Քրիստոսի հետ, որտեղից մարդ կարող է ճանաչի բարձրալին։ Երբ որ դու կարդում ես Սուրբ Ավետարանները, չորս ավետարաններ կտակառանից գոնե մինիմում։ Եվ ճանաչում ես Քրիստոսի կյանքը, ճանաչում ես թե Տեր Հիսուս Քրիստոսն ինչ էր ասել, ու քո սրտին այնպես է ա խոսում դա, որ դու սկսում ես մտերմանալ, իսկ ինչպես ենք մենք մտերմանում Քրիստոսի հետ։ Նրա մեջ լինելով նրա մարմնի մեջ լինելով իսկ նրա մարմինը եկեղեցին է, է որումեն հավատքի մաս են կազմում աստուծո հետ մտերմությունը եւ բարսլյանին ճանաչելը նահկան առաջ շարժվելը խնդրում եմ դու դուք ձեզ հարց տվեք դուք մտերիմ եք քրիստոսի հետ ո՞նց է ձե հարաբերությունը քրիստոսի հետ դուք ինչքանով եք իրամ ճանաչում օրնակ դու կարող ես իր խոսքերից մի 10 հատ մեջբերել երբ որ լսում եք այդ զայնագրությունը եթե չէ դրեք ավետարանը կարդացեք ա թոխտմատիտ վերծրել ձեր մոտ նշումներ արած, ինչ ասեց անել, ինչ չանել, որเปզի մենք հստակ ու լավ սկսենք ճանաչել Աստծուն։ Իսկ Աստծուն ճանաչում ենք նրան երկրպագելով, նրա հետ խոսելով, մտերիմի հետ խոսում են, չէ՞, պատարակներ իմաստարձելով եւ որը մի քանի անգամ աղոթելով եւ նրա պատվիրանները կատարելով, որովհետեւ ինքը ասեց, «Ինչ սիրում են նա»։ Իսկ մարդիկ ովքեր որ մտերիմ են, սիրում են, սիրով են, չէ՞, իրար նկատмал։ Իսկ ինքը ասեց, «Ինչ սիրում են նա» որը паում էին պատվիրանները Հիմա տեսեք իսկ ինչու արդը պիտի հավատա Աստծուն Օրնակ ինչի այդ Եր կացին, տասիր, է այդ հավատքը անրաժեշտ Մեսսուր գրիգոր նարեկացին իր մատյան ողբերգության 10-րդ գլխի մեջ ասում է որովհետև եւ շողճումը եւ মেঘ գործերը մարթուն տանում են հուսահատության եթե դու ես հավատում փրկիչ Քրիստոսին Զարմանալի բաննա չէ՞ մենք միշտ ասում ենք զղճացեք ձեր মেঘքերի համար խոստովանք ձեր মেঘքերը Լավ զղջացիր։ Ասենք թե 10 հատ աբորտես արել, քո երեխային սպանել ես կամ մեկին խապել ես, մեկին թալանել ես, էս է արել, այն է արել։ Զղջացիր հետո։ Թե՞ թวัցար, ով պետք է ես ազատի երբ պատասխանատվությունից, որ Աստուած առաջ կանգնեսիր, ինչ պետք է անես քո աղկերի համար։ Ո՞վ է քո ֆրկիճը դատաստանի օրը։ Դեր համար եթե դու զղջում ես, առանց Քրիստոսից է տանելը քեսուսահատության, ինչպես նաև երբ որ դու մեղքես գործող, այդ մեղքերը դիւուրենքան են կատարվել կուտակվելու վրայդ, որ դու այլ դրա տակ չես դիմանալու, ու դա էլ է տանելու հուսահատության։ Ուրեմն նույնիսկ զղջումը քես կտանի հուսահատության, եթե դու առանց Քրիստոսի ես, ասում է Սուր Գրիգոր Նարեկացին, իսկ եթե դու քո մեղքերի համար զղջում ես Քրիստոսով, այսինքն դու Քրիստոս Փրկші վրա հույս ունես, ապա դու ապաշխարության դերն ես ընդունում։ Դու սկսում ես ապաշխարության կյանք ապրել։ Այս ժամանակ խոզը շղճումը իրական իմաստ دەստանում։ Դա դառնում է ապաշխարության շղճում։ Նարեկացին ասում է, որ ինքը հավատի շենքը պիտի կարոցի։ Մես ծույտ տablo, որ ամեն մարդ պետք է իր հավատի շենքը կարոցի։ Հիշենք, դա ի՞նչ </body> ինչ առաջ ասացինք, չէ, որ հավատի մաս են ազում, մտերմություն աստուծո հետ եւ բարձրալ աստուն ճանաչելը։ Այդ տեսակի հավատը, ոչ թե դե որ դու, դու իմանաս, որ Աստված կա, այլ դու գնաս քո մեղկերով ապրես, ոչ եկեղեցի գնաս, ոչ պատարագի մասնակցես, ոչ աղօթք ու ասես, ոչ սուրասես հայելի, դու լավ ինչ հավատում ես, որ Աստված կա, բայց դա դե ինքը իր համար ես ինքնի կյանքում եմ ապրում, չէ։ Եթե դու ապրում ես իսկական հավատքով, քո համար ամեն ինչ հնարավոր է։ Երբ որ նայ մենք Սուրբ Մարտկասյան քանքին, տեսնում ենք, որ նրանք gerazants havadken ունեցել։ Իրանք ոչ թե միջին քարքի հավատք են ունեցել, իրենք ոչ թե տարի մեր քան անգամ են եկեղեցի գնացել։ Իրանք ոչ թե տարին մի անգամ կամ երկու անգամ են աղոթել, երբ որ նեղն են անցել։ Այլ իրանք աղոթող մարտիկ են եղել, օրը 5-7 անգամ են աղոթել, մշտական աղոթքի մեջ են եղել։ Իրանք gerazants havadken ունեցել ու ավելի առանձն էլ տեսնում ենք, որ Քրիստոսը չհաճեց ցույց տալ իր հրաշագործ զորությունը մեզ, այլ նախ եւ առաջ իբրև լծակից իր բարերարությունը մեր հավատքնա պահանջեց մեզնից։ Այս խոսքերը Սուրբ Գրիգոր Նարեկացցեին։ Դուք հիշու՞մ եք, երբ որ ինքը մտավ մի խաղակ, եթե չեմ ցխամ ու կափառնային խաղակներ։ Մտավ այդ խաղակը եւ ընդդեմ մարդիկ հավատ չունեն, ասما ինքը չկարողացավ հրաշներ գործել։ Միան մի քանի օկու վրա ձեր տվեց եւ դուրս եկավ։ Եվ, դուր եվ նարեկացին էլ ասում է, այդ մասին հողում անելով ասում է, ավետարանից տեսնում ենք, որ Քրիստոսը չհաճեց ցույց տալ իր հրաշագործ զորությունում, ես, այլ նախ եւ առաջ իբրև լծակից իր բարերարությունը, այսինքն եթե դու ուզում ես Քրիստոսի բարերարությունը, զգաս քո յանքում, տեսնես քո յանքում, քո աղօթները գործոն լինեն, դու պետք է այդ բիսի հավատք ունենաս, նա մեր հավատքն նախ պահանջեց մեզնից։ Հիմա տեսեք Այս տեսակի հավատքը մեզ մոտ էծնում է Աստծուն։ Հավատքը մեզ կյանք է ընձեռնում, քազիտերն ասաց հիշու՞ն եք, ամեն անգամ որ հրաշքեր գործում ասում էր՝ հավատքը քո ֆրկեց քես։ Լավ, իսկ ինչ բան ու էտ հավատքը։ Որ մնարեկացին ասումն է որ հավատքի մաս են կազմում, ինչպես ասացի արդեն, մտերմությունն է աստուծո հետ եւ բարձրալին ճանաչելը, ինչպես նաեւ հստակ տեսողությունն ու կատարյալ իմաստությունը։ Որովհետև իսկապես հավատացան մարդը, ով որ մտերիմ է Քրիստոսի հետ, խոսումն է Քրիստոսի հետ, հնազանդվում է Քրիստոսին, իր շղճումը Քրիստոսովա, նա ունի հստակ ոգևոր տեսողություն, նա կարողանում է իր կյանքի ամեն իրավիճակի մեջ զանազանել տարբերել ճարը բարուց եւ բարին ընտրել ճարը մերժել մեղքը մերժել եւ այդ տեսակ մարդը նարեկացին ասում է որ ունի կատարյալ իմաստություն նա ճափավոր է նա մոլեգին չէ նա ամենիջի մեջ ճափը գիտի նա ճափի միջոցով հերրու է պահում իրեն մեղքից ու տեսակ մեծուր բիքոն նարեկացին էլ ինչ ասում ասում է հավատքը սիրո եւ հույսի դասակիցը Դուք հիշում եք, երբ որ դուք մկրտվում եք, եթե չափահաս եք եղեն, կամ եթե տարել եք ձեր երեխաներին մկրտելու, կամ էլ թե խաոր եք եղեն ինչ-որ մեկի մկրտությանը քանոն ասելա։ Ինչ է ասում է երեխան, եւ պատասխանը պետք է լինել մկրտություն հավաքույս եւ սեր։ Եւ ասում են արեկացին հավատքը, սիրո եւ հույսի դասակից է։ Աստվածաշունչն էլ այդպես ասում։ Եւ ասում է այս տեսակի հավատքը հոգու աճերով տեսնում է Թագուն բաները եւ ապագան որ ու աճկերով տեսնում է ծածուկ բաները եւ ապագան, որովհետեւ ինքը մտերիմ է աստուծո հետ։ եւ ասում է, եթե հավատքը, սերը եւ հույսը նույն խորրթով դիտես, այս ամենն ինչի մասն դիտես, ապա, տեսեք ինչ ծինուն խոսքերը ասում, ասում է աստուծով հավེད་ կճոխանաս։ Եթե հավատքը, սերը ու հույսը նույն խորրթով դիտես, ապա աստուծով մշտապես կճոխանաս քո յանքի մեջ որովհետև եթե աստուն մտերմանալով ու նրան ճանաչելով հավատաս քրիստոս աստուն ապա նաև կսիրես որովհետև ոնց սիրես մեկին եթե դու իրան չես ճանաչում եթե դու իրա այդ մտերիմ չես, չէ՞ ուրեմն եթե աստուն մտերմանալով ու նրան ճանաչելով հավատաս ապա նաև կսիրես աստուն ու եթե այսպես հավատալով սիրես աստուն ապա նաև գո հուսaaS նրա անտեսանելի ապարկերին դու գահ հավատաց նրա խոսքին եւ հույս ունենաս նրա անտեսանելի ապարկեների վրա the laverex eri jour աստծո ոкнаքան ու պահապան մեզ բայր գաստուցու պատվիրանները վերցրեք ավետարանը կարդացեք ճանաչեք քրիստոսին լավացեք ձեր աստծաշունչը Նոր կտականի բարձուն առաջի 4 վերնագիրները գոնե կարդացեք ըստ Մատթեոսի, ըստ Մարկոսի, ըստ Հոգասի, ըստ Հովանեսի, Քրիստոսի կյանքի պատմություններն են, որ մտերմանակ իրան, որ ճանաչեք իրեն։ Հետո դրանից հետո որոշեք, ո՞նց պատվիրաններ այդ թե չեք իման։ Եթե մտածեք, որ դժվար է, խնդրեք աղաչեք ցանկի եկեք ասեք, Տեր Հիսուս, օգնի պատվիրաններ այդ բահեմ, առանց քեզ չեմ կարող ես ամեն ինչը անել։ Ու դու կտեսնեք ձեր կյանքերը ինչպես կվերափոխվեն։ Վերևից ձեր կյանքերը կփոխվ եթե դուք անազանուկ Քրիստոսի պատվիրաներին ու սրանից ո հանկարծ ոչ մեկը չասի, որ իմ Աստված իմ սրտի մեջը։ Հավատքը է տա ցույց ճանաչելնա ու եր իր հետ մտերիմ լինելնա։ Որովհետեւ եթե որ մարդը ասում է իմ հավատքը իմ սրտի մեջ, ասում է Հա այդ քո Աստվածը քո մի բան ասում ասումա չէ, մի բան գիտես իր մասին չէ, անունը գիտես չէ, խոսում ա քո հետ չէ, բայց ի՞նչ ա քո մտքի մեջ, քո սրտի մեջ քո հպարտությունն ու քո կրկերն են։ Այդ ասելի ժողովուրդ նա փայք հավատքը եւ նորից իհեշեք ինչպե՞ս է բացատրում մեր սուր գրիգոր նարեկացին որ հավատքի մաս են կազմում մտերմությունն աստուծո հետ եւ բարձրալին ճանաչելը ինչպես նաեւ հստակ տեսողությունն ու կատարյալ իմաստությունը ու եթե դու փրկիչ Քրիստոսի վրա այսպիսի հավատք ունեցար նույնիսկ ոսողջումը քո մեղքերից քեզ կտանի հուսալությամ իսկ եթե դու Քրիստոս փրկիչով ես հավատում քո զողջումը քո մեղքերից քո համար կլինի ապաշխարության ձեռ Հաստված օգնական բոլորիս եւ բարիո